Սույն թվականի հուլիսի 28-ին տեղի ունեցած ազատամարտիկների հավաքում մենք հայտարարեցինք, որ չնայած մեր շարքերում եւ մեր զոհված ընկերների ընտանիքներում առկա ծանր սոցիալական վիճակին, մենք չենք կարող առանձնանալ եւ պահանջել միայն մեր սոցիալական վիճակի բարելավումը։ Այն դեպքում, եւ խաղաղ պայմաններում տարես տարի ահգնանում է արտագաղթը, սոցիալական անարդարությունն ամենուր է։ Մարդիկ թողնում են հայրերի ու պապերի գերեզմանը, իրենց տուն ու տեղը եւ արցունքն աչքերին հեռանում հայրենիքից։ Դատարկվում են Հայաստանի սահմանամեր շրջանները եւ երկրում բնակվող 100 հազարավոր մեր քաղաքացիներ մի կերպ գոյատևում են հաց հանապազորիայով։ 1994 թվականից մինչ օրս ռազմիդաշտից տուն վերադարձած ազատամարտիկները լծվեցին խաղաղ աշխատանքի, հուսալով, որ հայրենի իշխանությունները եւ պատկան մարմինները կապահովեն հայոց պետականության օրինաչափ եւ օրինական ընթացքը։ Մենք հայրենիքի զինվորներս, որ մշտապես կանգնած ենք եղել առաջին գծում, որի ցանկող ճշնամին էր եւ որին արժանի հակահարված տվեցինք, թիկունքում զգալով մեր մայրերի, քույրերի ու կանանց շունչը, այսօր տարակուսանքի մեջ ենք, քանզի խախտվել է առաջին գծի սկզբունքը։ Ճշնամին կամ ճշնամական վերաբերմունքը Հայաստանի Հանրապետության պետականության եւ ժողովրդի հանդեպ ամենուր է։ Ոտնձգությունները ոչ միայն սահմանին են, այլև մեր կողքին, մեզանում։ Այս իրողությունից ելնելով հայրենիքի զինվորներս հայտարարում ենք համազգային մոբիլիզացիայի անհրաժեշտության մասին։ Մենք կոչ ենք անում մեր հայրենակիցներին ազգովի հավաքվել ազատության հրապարակում, որպեսզի իրենց հաղթանակած զինվորների հետ վերահսկենք մեր պետականության երթը։ Թշնամին ոչ միայն ֆիզիկապես, այլ իր օտարածին մտքերով թափանցել է մեր մեջ, եւ միայն համազգային համախմբան արդյունքում է հնարավոր կարգավորել ազգային ու պետական խնդիրները։ Մենք պատասխանատվություն ենք զգում պետության պետականության հայոց հերաբլուրների հանդեպ, փողոցում հայտնված վատ իշխանավորից արդարություն պահանջող երիտասարդության ու մեր ժողովրդի հանդեպ։ Մենք հասել ենք մի սահմանագծի, որն անցնելուց հետո այլևս ուշ կլինի։ Նախաձեռնող խումբ ազատության հրապարակ։ Ամսի 8-ին հրավիրել ենք ժամը 7-ին 3:19-ին հանրահավաք, եւ հանրահավաքում ուրեմն հայտարարությունից բխող մնացած բոլոր ճակերտները փակտերը կբացեն։ Խոսքը վերաբերում է իշխանությունների պահվածքին, մեր երկրի խնդիրներին, գողությանն ու թալանին, ավերին, որին մենք ազատամարտիկներով պարտավոր ենք տեր դառնալ։ Հասարակության մեջ ջուր կարծիք կա, որ ազատամարտիկները վեր են կացել ի նշան բողոքի զուտ իրենց սոցիալական խնդիրների համար, մեզ պետք է պարզաբանում տալ մեր ժողովրդին, որ ոչ, դուք թյուրիմացիան մեջ եք, ձեզ գցում են թյուրիմացիան մեջ, մենք վեր ենք կացել ոչ թե մեր սոցիալական խնդիրների համար պայքարի, այլ ողջ ժողովրդի սոցիալական խնդիրների համար պայքարի, եւ միասին բոլորս համատեղ, եւ իշխանությունը, եւ ընդդիմությունը, եւ հասարակությունը, բոլորս միասին պետք է պայքարենք դուրս գանք այս իրավիճակից։ Սա էր մեր նպատակը, քանի որ լինում են այլ հայտարարություններ մի խումբ ազատամարտիկների կողմից, որոնք հայտարարում են, որ ոչ միայն մենք մեր հարցն ենք բարձրացնում, դա թյուր կարծիք է, թյուր կարծիք է։ Մենք շնորհակալ ենք այդ խմբին, այդ տղաներին, որոնք բարձրացրեցին ազատամարտիկների սոցիալական խնդիրների հարցը, եւ որին ընդառաջ գնաց մեր պաշտպանության նախարարությունը, ընդառաջ գնաց կառավարությունը, որը տվել է ժամանակ եւ խնդրել է ժամանակ այդ հարցերով զբաղվելու համար։ Շնորհակալ ենք, թող զբաղվեն, թող լուծումներ գտնեն, բայց սա չի պատճառը։ Սա ընդամենը մի փոքրիկ հարցեր ողջ այս մթնոլորտում ժողովրդի հետ կապված։